Բարև ձեզ, շարունակում ենք աշխատանքը ուղիղ եթերում եւ այժմ լուրերի ժամն է, ներկայացնում եմ թարմացված լրահոսը։ Կառավարության նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը մանրամասները ներկայացրել 3 Բրյուսելում տեղի ունեցած երկկողմ հանդիպումից, նրա խոսքով Բրյուսելում քննարկումը ծավալուն է եղել, բայց ոչ հեշտ։ Փաշինյանը շեշտել է, որ Հայաստանի կառավարությունը որթեգրել է խաղաղության օրակարգը։ Դիտենք մի հատված այդ ելույթից։ Դառնալ դուք տեղակեք, որ 3 Բրյուսելում տեղի ունեցել Եվրամիության խորհրդի նախագահի միջնորդությամբ իմ հանդիպումը Ադրբեջանի նախագահի հետ, 3 մենք մամլու հաղորդագրություն ենք տարածել հանդիպման վերաբերյալ, որտեղ նշված են քննարկված թեմաները, նաև նշված են այն որոշումները, որոնք կայացվել են, դրանք աշխատանքային բնույթի որոշումներ են։ Իհարկե հասկանալի է, որ քննարկումը ծավալուն է եղել, քննարկումը հեշտ չէ, բայց ես ուզում եմ նաև արձանագրել, որ մեր նպատակադրումները շարունակում են մնալ եւ պիտի շարունակեն մնալ այնպիսին, ինչի մասին ես հայտարարել եմ իմ հրապարակային ելույթներում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը, եւ այստեղ էլ մեզ վճռականություն է անհրաժեշտ այդ օրակարգը կյանքի կոչելու համար։ Մենք պիտի բոլորս հասկանանք, որ դա հեշտ չէ, բայց նաև եւ պարզ չէ, եւ հնարավոր լուծումներն էլ ակնհայտ չեն։ Մենք պետք է շարունակենք հետևական աշխատենք, եւ նաև կարծում եմ, որ անհրաժեշտություն է, եւ նաև մեր ժողովրդի ցանկությունն է, որ օր առաջ մեր տարածաշրջանում հաստատվի տևական եւ համապարփակ խաղաղություն, եւ մենք պետք է ավելի ու ավելի շատ կենտրոնանանք այս խնդրի լուծման վրա։ Այլ մանրամասներ հաղորդելու այս պահին պարզապես չկա, որովհետև իսկապես այն, ինչ որ պայմանավորվել ենք, համառոտ ներկայացված է։ Հետագայում, եթե կլինեն կամ մանրամասներ կամ առաջարկներ կամ թեմաներ, որոնք այնքան հասունացած կլինեն, որ անհրաժեշտ լինի քննարկել կառավարությունում հանրության հետ, քաղաքական ուժերի հետ, մենք դա իհարկե անպայման կանենք։ Հանդիպումից հետո հայտարարություն է տարածել նաև Շարլ Միշելը, նշել, թե կողմերը համաձայնել են առարկայական աշխատանք սկսել խաղաղության պայմանագրի շուրջ, որը կկարգավորի Հայաստանի եւ Ադրբեջանի միջպետական հարաբերությունները։ Եվրոպական խորհրդի նախագահի հայտարարությունում որևէ անդրադարձ չկա Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Նշվում է միայն, որ քննարկումների առանցքում եղել են վերջին զարգացումները Հարավային Կովկասում։ Դրական եւ արդյունավետ գնահատելով բանակցությունները, Շարլ Միշելը նաև հայտնել է, որ քննարկում են ունեցել հումանիտար հարցերի, այդ թվում ականաձերծման, ձերբակալվածների եւ անհետ կորած անձանց ճակատագրի շուրջ։ Միշելը ադրբեջանական կողմին շեշտել է հայ գերիների ազատ արձակման կարևորությունը։ Շարլ Միշելը այսօր էլ գրառում է արել Twitter-ում եւ կառուցողական անվանել երկկողմ հանդիպումը։ Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների հետ 4-րդ հանդիպումը անցել է կառուցողական մթնոլորտում։ Եվրամիությունը պատրաստ է հետագայում էլ ակտիվացնել իր ջանքերը, այս ուղղությամբ գրել է նա։ Իսկ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը Twitter-ի իր էջում անդրադարձել է նախորդին Բրյուսելում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ հանդիպմանը։ Կարևոր է շարունակել աշխատանքը խաղաղության պայմանագրի առաջխաղացման ուղղությամբ, ջանքեր գործադրել հումանիտար եւ կապի ոլորտներում։ Եվրամիությունը շարունակում է միանգամայն աջակցել խաղաղ, ապահով եւ բարգավաճ Հարավային Կովկասին, գրել է Բորելը։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Արցախի նախագահի խորհրդական Միքայել Արզումանյանը կալանավորվել է։ Հիշեցնենք, 3 Արզումանյանի ձերբակալման ժամկետը լրացել էր եւ նա ազատ էր արձակվել։ Արզումանյանը ըստ քնչական կոմիտեի Շուշիի եւ Հարակից շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում անփույթ վերաբերմունք է դրսեւորել իր ծառայողական պարտականությունների նկատմամբ, չկատարելով եւ ոչ պատշաճ կատարելով դրանք, գործողություններն ազգուշությամբ առաջացրել են ծանր հետևանքներ հակառակորդի զինված
ստացված ուժերը ամբողջությամբ իրենց վերահսկողության տակ են վերցրել Շուշի քաղաքը եւ մատույցները, հայկական ստորաբաժանումները կրել են զոհեր եւ վիրավորներ։ 49-ամյա Արզումանյանը պաշտպանության բանակի հրամանատար նշանակվեց 2020 թվականի հոկտեմբերի 27-ին, երբ պատերազմում ծանր վիրավորվեց Արցախի պաշտպանության նախարար Ջալալ Հարությունյանը։ Արզումանյանը գրեթե 1 տարի անց ազատվեց պաշտոնից, ապա նշանակվեց Արցախի նախագահի խորհրդական։ Քնչական կոմիտեն էլ այսօր նոր մանրամասները հայտնել Միքայել Արզումանյանի քրեական գործից, ըստ գործի նյութերի դեռ 2020 թվականի սեպտեմբերի 29-ին հայկական ստորաբաժանումները հաջող գրոհով վերցրել են նախորդային կորցրած Արեգա ռազմավարական բարձունքը եւ հարակից դիրքերը, սակայն Արզումանյանը հրահանգել է նահանջել, պատճառաբանելով, որ նույն վայրում արդեն իսկ պլանավորված է այլ օպերացիա իրագործում։ Հայկական ստորաբաժանումները հրաժարվել են կատարել հրամանը, սակայն Արզումանյանը պնդել է. Ադրբեջանական ստորաբաժանումները վերցրել են դիրքը եւ հոկտեմբերին լուրջ կորուստներ պատճառել հայկական կողմին։ Այսօր Արզումանյանին իշխանազանցության հոդվածով մեղադրանք է առաջադրվել։ Արցախի փրկությունը այս փուլում եւ տեսանելի ապագայում գերխնդիր է ողջ հայ ժողովրդի համար։ Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանը այս գրառումը արել Facebook-յան իր էջում։ Նրա գնահատմամբ սա ցույց կտա, թե իրականումով եւ ինչ ենք մենք որպես ժողովուրդ եւ պետություն։ Ռուբեն Վարդանյանը հայտարարել է Արցախ տեղափոխվելու եւ Արցախի անվտանգության եւ զարգացման ճակատ ստեղծելու որոշման մասին։ Նա ասել է նաև, որ հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացիությունից որպես Հայաստանի քաղաքացի Արցախ գալու համար, որովհետև այդպես է ճիշտ։ Լրատվամիջոցներում այսօր տեղեկություններ հայտնվել, թե Վարդանյանը առաջիկայում ստանձնելու է Արցախի պետնախարարի պաշտոնը։ Ռուբեն Վարդանյանը իդեպ տեսահաղորդը հղել է ռուսերենով, իսկ քաղաքացիությունից հրաժարվել է լավ մտածված, բայց ամենևին ոչ ունիկալ քայլը։ Հայաստանը սահմանադրությունը ընտրովի որևէ պաշտոնի համար միայն Հայաստանի քաղաքացիություն է պահանջում։ Հիշեցնենք, որ Արցախից այս ուղերձը հղող Վարդանյանը պատերազմից հետո Արցախից հանեց իրեն պատկանող Ամերիա բանկը։ Ադրբեջանից Նախիջևան տարածման հավանական ավտոմոբիլային երթուղիները եւ կարգը մշակման փուլում են, հայտնել են Հայաստանի ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնից։ Օգոստոսի 18-ին հայտնի դարձավ, որ Հայաստանը 3 անցակետ կբացի Ադրբեջանի հետ սահմանին։ Կառավարության որոշման նախագիծը առաջարկել է ազգային անվտանգության ծառայությունը, որտեղից հայտնել են, թե հարցերին հնարավոր կլինի պատասխանել համապատասխան որոշումներ ընդունելուց հետո։ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը հայտնել է, որ Իվանյան կամ Արցախի իշխանությունների վերահսկողության տակ գտնվող այլ համայնքներ ադրբեջանցի փախստականների վերադարձի մասին բամբասանքները իրականության հետ որևէ աղերս չունեն։ Բեգլարյանի խոսքով Արցախի իշխանությունների օրակարգում նման հարց չկա։ Մեր երկրում չեն գործում բուհական պատշաճ չափանիշներ։ Կառավարության նիստում այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նրա խոսքով բազմաթիվ բուհեր պարզապես հոգեվարքի մեջ են, բուհական դիպլոմը միշտ չէ, որ նշանակում է բարձրագույն կրթություն։ Նիստում նաև նշվել է, թե աշտարակում ակադեմիական քաղաք է կառուցվելու, կառավարությունը մտադիր է բուհերի խոշորացման գնալ, որի արդյունքում 8 պետական բուհ կլինի։ Դիտենք ելույթի այդ հատվածը։ Կրթության ոլորտում մենք լայնածավալ բարեփոխումներ ենք իրականացնում։ Մինչև 2026 թվականը Հայաստանում 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու մեր ծրագիրը, որը ամրագրված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում, մեկնարկել է։ Այս ծրագրի իրականացման արդյունքում նույնիսկ հեռավոր բնակավայրերի երեխաները բացօրակ մանկապարտեզներ, նախակրթարաններ ու դպրոցներ հաճախելու հնարավորություն են ունենալու, ինչը գյուղերի վերածննդի առանցքային գործոն պիտի դառնա։ Իմ դիտարկմամբ Հայաստանի բազմաթիվ գյուղեր դատարկվել են նաև այն պատճառով, որ նախադպրոցական տարիքից սկսած երեխաների պատշաճ կրթություն ստանալու ոչ մի հնարավորություն և հեռանկար չի եղել այդ գյուղերում, և ծնողները նախընտրել են հեռանալ նաև երեխաների համար կրթության հեռանկար ստեղծելու համար։ Այժմ գյուղական բնակավայրերում բացվող մանկապարտեզները, դպրոցները մեր մի շարք գյուղերի վերածննդի անկյունաքարն են դառնալու։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել
մինչ գյուղական, միջ գյուղական կրթահամալիրների ծրագրին։ Նմանատիպ ծրագրեր իրականացնելու ենք այն գյուղերի համար, որոնցից ոչ մեկում երեխաների անհրաժեշտ թվակազմ չկա առանձին դպրոց կամ մանկապարտեզ ունենալու համար, եւ կա հնարավորություն մի քանի գյուղերի երեխաներին հավաքելու մեկ տեղում։ Մենք նոր շենքեր կկառուցենք, դրանք կհագեցնենք նոր գույքով, դեպի այդ կրթահամալիրները տանող նոր ճանապարհներ կկառուցենք, երեխաներին տեղափոխելու համար նոր ավտոբուսներ կամ միկրոավտոբուսներ կգնենք եւ կապահովենք պատշաճ կրթություն ստանալու նրանց իրավունքը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ պաշտպանության նախարար առաջին տեղակալ Էդվարդ Ասարյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության ժամանակավոր հավատարմատար փոխդեսպան Չիփ Լեյթինենին եւ դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Գրեգրի Փայփսին։ Անդրադարձ է կատարվել ռազմաբժշկության, խաղաղապահության եւ ռազմական կրթության ոլորտներում հայ-ամերիկյան ռազմական համագործակցության հարցերին։ Գլխավոր շտաբի պետը ներկայացրել է օպերատիվ իրավիճակը եւ վերջին զարգացումները հայ-ադրբեջանական սահմանագոտում, Լաչինի միջանցքում եւ Արցախում։ Փոխոստիկանապետ Արաֆի Դանյանը մանրամասներ է ներկայացրել մայիսի քաղաքապետարանում տեղի ունեցած միջադեպից։ Հիշեցնենք, որ ավականու նախկին անդամը օգոստոսի 15-ին զինված մտել էր քաղաքապետարան, սպառնալիքներ հնչեցրել, կրակոցներ արձակել, նաև նռնակ նետել, որոշ ժամանակ անց քաղաքապետի աշխատասենյակում գտել էին 36-ամյա տղամարդու դին։ Որոշակի ժամանակ այնտեղ ոստիկանության կողմից իրականացվել են հատուկ գործողություններ, փորձելով բանակցությունների միջոցով հասնել այն բանին, որ տվյալ անձը կամավոր դուրս գա եւ ներկայանա ոստիկանություն։ Ինչու միանգամից հայտարարեցինք, որ ինքնասպանություն է, որովհետեւ այդ ընթացքում ոստիկանությունը որևէ գործողություն, որ ուղված կլիներ շենքի վրա հարձակման, չի իրականացրել։ Շենքում այլ անձ այդ պահին չի եղել։ Բնականաբար այդ դեպքով եւս կհարուցված քրեական վարույթ եւ բոլոր պատասխաններն էլ առավել մանրամասն թե ձգաբանական փորձաքնության արդյունքները եւ թե մնացյալ փորձաքնությունների եւ վարույթի շրջանակներում քնության արդյունքները առավել մանրամասն կներկայացվեն։ Մեր հայտարարությունը հիմնված էր բացառապես այն հանգամանքի հիման վրա, որ մեր կողմից, ոստիկանության կողմից հատուկ ակտիվ գործողություն այդ պահին չի իրականացվել։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը գրությամբ դիմել է Սահմանադրական բարեփոխումների խորհրդի նախագահ արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանին, նշել, թե Հայաստանը չունի մահապատժի բացարձակ արգելք սահմանելու ուղղակի միջազգային իրավական պարտավորություն։ Գլխավոր դատախազը առաջարկում է պետական դավաճանության համար մահապատիժը որպես պատժատեսակ կիրառելու հնարավորություն տվող սահմանադրաիրավական կարգավորումներ սահմանելու հարցը։ Սուրմալու առևտրի կենտրոնի փոխտնօրենի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց չընտրելու դատարանի որոշման դեմ վերաքննիչ բողոք է ներկայացվել, հայտնում են գլխավոր դատախազությունից։ Առևտրի կենտրոնում պայթյունի գործով 4 անձանց մեղադրանքներ է առաջադրված։ Դատարանի որոշումներով բավարարվել է 3-ի նկատմամբ խափանման միջոց կալանքը ընտրելու միջնորդությունները, իսկ առևտրի կենտրոնի փոխտնօրենի մասով մերժվել։ Իսկ 3-3-ան Վեդի քաղաքում հայերի եւ օտարերկրացիների միջև միջադեպ է գրանցվել։ Քնչական կոմիտեից տեղեկացրել են, որ միջադեպի մասնակից օտարերկրացիները Թուրքիայի քաղաքացիներ են։ Մեղադրանք է առաջադրվել այնթափ համայնքի նախկին ղեկավարին՝ չարաշահումներ եւ պաշտոնեական կեղծիքներ կատարելու բազմադրվակ գործով։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ նա կեղծ փաստաթղթերով եղբորը եւ իր անունով հողատարածքներ է օտարել։ Որպես խափանման միջոց նրա նկատմամբ ընտրվել է բացակայելու արգելքը եւ պաշտոնավարման կասեցումը։ Կառավարությունը վերաբաշխում է կատարել պետ բյուջեում եւ 580 միլիոն դրամ հատկացրել մի շարք օբյեկտների շինարարական նախագծման փորձաքննության աշխատանքներին։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի խոսքով այդ գումարից 549 միլիոն դրամը շինարարության համար է, մնացած մասը տեխնիկական, հեղինակային հսկողության եւ փորձաքննության։ Նա նշել է, որ Տաթև աղվանի միջպետական նշանակության ավտոճանապարհի 19.5 կիլոմետրանոց նոր հատվածը պլանավորում է հաջորդ տարի ամբողջությամբ հիմնանորոգել։
Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար.